Ճիշտն ասած, անկախության այս մոտ 40 դարվա ընթացքում պետք է ասել, առաջին անգամ մենք բոլորը շատ գոհ մնացինք հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրը նշելու մակարդակից, ոչ միայն հանրապետությունում, մայրաքաղաքում, այլև մեր Լոռու մարզում, տարբեր համայնքներում և հատկապես Վանաձոր քաղաքում։ Հիշեցնեմ, որ առաջին անգամ 1925 թվականին Ժնևում երեխաների պաշտպանության համար հրավիրված համաշխարհային կոնֆերանսի ընթացքում հարց բարձրացվեց ստեղծելու ինչ-որ մի բան, ինչ-որ մի օր երեխաների պաշտպանության, իրավունքների պաշտպանության առիթով, և դրանից տարիներ անց 49 թվականին ժողովրդավարական միջազգային դաշինքը երեխաների պաշտպանության մասին քննարկելով հարցը որոշում ընդունեց։ Սակայն առաջին անգամ հունիսի 1-ը որպես երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օր նշվել է 1950 թվականի հունիսի 1-ին։ Հարգելի բարեկամներ, 1950 թվականի հունիսի 1-ից առ այսօր անցել է արդեն 66 տարի, այսինքն խորհրդային տարիներին և նաև գումարած 25 տարվա մեր անկախության տարիները, մենք ձեզ հետ միասին խոսում ենք երեխաների իրավունքների պաշտպանության մասին և փորձում ենք իրապես ամբողջ սրտով, հոգով, մեր կարողություններով պաշտպանել երեխաների իրավունքը։ Այդ ուղղությամբ ասեմ, որ 1996 թվականի մայիսից մեր հանրապետությունում ընդունվել է հատուկ օրենք, ուրեմն իրավունքների, երեխաների իրավունքների մասին։ Ես ծանոթացել եմ այդ օրենքին և չեմ կարողջացել, որ այդ օրենքը հրաշալի օրենք է, բավական ստվար, բավական հրաշալի դրույթներ, իհարկե համոզված եմ, նաև օգտվել են քաղաքակիրթ երկրների, հզոր երկրների նմանատիպ հոդվածներից, բայց մեր օրենքը պետք է ասել, որ պատասխանում է բոլոր տեսակի չափանիշներին մեր երեխաների իրավունքների պաշտպանության համար։ Օրենքը օրենք, իրագործման մասին եմ ուզում այսօր ձեզ հետ զրուցել, և եթե այդ օրենքի դրույթները փորձենք մենք գործողության մեջ դնել, ապա համոզված եմ, որ եվ եթե հանրապետությունում շուրջ 1 միլիոն մարդ կարող է դատի տրվել այդ օրենքի համաձայն, և այդ շուրջ 1 միլիոն մարդը կլինեն երևի թե այդ երեխաների ծնողները։ Կհարցնեք ինչու, միթե օրենքն այդքան դաժան է ծնողների նկատմամբ։ Ոչ, պարզապես երեխաների երջանիկ մանկությունը, նրանց տարբեր տեսակի իրավունքների պաշտպանության մեջ, ամենագլխավորը ի վերջո ձեզ հետ միասին մենք բոլորս պատկերացնում ենք, որ երեխաներին պետք է սոցիալապես ապահովել նրանց երջանիկ մանկությունը, որ նրանք պահանջներ չզգան, վիզը թեքած խղճալի հայացքով չնայեն կուշտերին, այդպես ասեմ, ողորմություն չխնդրեն, մի խոսքով պաշտպանենք նրանց բոլոր տեսակի կյանքում հանդիպող դժվարություններից։ Մինչդեռ պարզվում է, որ մեր երկրում դեռևս այդ հարցը լուծված չէ, և իհարկե առաջին մեղավորները ծնողներն են, որոնք չեն կարողանում ապահովել երեխաների իրավունքների պաշտպանությունը, որ այդ երեխան պետք է հագնվի, պետք է դպրոց գնա, պետք է նորմալ սնվի, հայացքը չհարի պաղպաղակին, մայրը չասի գնանք հետո, կամ մոտս հիմա մաներ դրամ չկա, մահանանի, հազար ու մի բան։ Բայն նայն է, որ կառավարությունն ինքն էլ է մտածում, ինչպես անի, որ աղքատությունը ի վերջո մեղմանա մեր հասարակության մեջ, և կառավարության աղքատության նվազեցման երկարաժամկետ ռազմավարությունը նորմալավորված է մինչև 2025 թվականը, և այդ 25 թվականին աղքատության ընդհանուր գծի, այսպես ասած վերին գծից ներքև գտնող բնակության տեսակարար կշիրը պլանավորված է հասնել 13%-ի, իսկ ծայրահեղ աղքատության մակարդակը մինչև 1.8%-ի։ 2025 թվականին շատ քիչ ժամանակ է մնացել, և եկեք տեսնենք, թե մեզ մոտ իրականում հիմա ինչ վիճակ է աղքատության նվազեցման գործում մեր ներդրաջանքերի շնորհիվ, որտեղ ենք մենք գտնվում այդ ուղությամբ։ 2015 թվականի տրված զեկույցում, պաստորեն,
հաշվարկված էր 2014 թվականի ձերկբերված արդյունքները։ Առաջին թեպետ 1 տարի անցել 2015 թվականից մեր ունեցած վերջին տվյալները դրանք են։ Եվ այդ վերջին տվյալներով Հայաստանում իբրև թե բնակվում է 3.10.600 մարդ եւ հաշվարկները կատարվել են այդ թվի հաշվով ու պարզել, որ մեզանում աղքատությունը կազմում է 30%։ Ընդ որում, սկզբից նշենք, որ եթե նկատի ունենանք, որ պաշտոնական թվերը այլ բան են, իրականությունը այլ բան, արտագաղթ եւ այլն, 3.10.600 թիվը ինչ որտեղ նվազեցված է իրականության մեջ, ապա դուս է գալիս ոչ թե 30%, այլ ավելի։ Լավ, կամ չեռնենք դրա վրա եւ ուղղակի ասենք, որ կառավարությունը աղքատության համար սահմանել է 3 մակարդակ. աղքատներ, շատ աղքատներ եւ ծայրահեղ աղքատներ։ Հիմա ձեզ հետ միասին տեսնենք, թե ովքեր են այդ աղքատները, շատ աղքատները եւ ծայրահեղ աղքատները։ Ահա այդ զեկույցի հիման վրա աղքատները նրանք են համարվում, ովքեր ընտանիքի 1 անդամին 1 ամսում բաժին է ընկնում 40,264 դրամի ծախս։ Դուք պատկերացնում եք, սա այն թիվն է, որ շատ ընտանիքների համար երանելի թիվ է, եթե ամբողջ ընտանիքն ունենար դա, բայց մեզանում պարզվում է, որ աղքատ լինելու համար, աղքատ համարվելու համար ավելի շուտ 40,000 դրամը արդեն այն ուրեմն նիշն է, որ դու կարող ես համարվել աղքատ։ Շատ աղքատ են գնահատվում նրանք, ովքեր 1 անդամի հաշվարկով ունեն ծախսում են 33,101 դրամ։ Այսինքն, եթե 3 անդամ ունեցող ընտանիքը 1 ամսում ունի եկամուտ կամ նպաստ կամ թոշակ, չգիտեմ, 100,000 դրամ, ապա նրանք համարվում են շատ աղքատ։ Էլի մի կողմ թողնենք, նայենք մեր շրջապատում, արդյոք կան ընտանիքներ, եւ որքանով են շատ նրանք, որ 100,000 դրամ ամսվա մեջ ստանում են, եկամուտ ունեն։ Իսկ թվում է շատ քչերը։ Բայց արի տես, որ դրա կողքին նաեւ կա ուրեմն շատ աղքատ, այսինքն ծայրահեղ աղքատ սահմանում է, որը սահմանում է, որ 1 անձի հաշվով 23,384 դրամ, այսինքն յուրաքանչյուր անձի համար օրվա մեջ 750 դրամ, թերևս ավելի շատ, քան կալանավայրում նախատեսված է 1 կալանավորի համար, կամ ավելի քիչ։ Հարցը դա չէ, չեմ ուզում համեմատականներով ձեր զգացմունքները գրգռել, չեմ ուզում ասել մի բան, բայց զարմանալի է, որ մեր հանրապետությունում ըստ պաշտոնական թվերի շուրջ 1 միլիոն մարդ համարվում է աղքատ, շատ աղքատ կամ ծայրահեղ աղքատ։ Եվ հետաքրքիրն ինչ է, որ ծայրահեղ աղքատության ցուցանիշը 2014 թվականի վերջին եղել է 23%, մոտ 70,000 մարդ։ Դա փոքր թիվ չէ, դա իսկապես մեծ թիվ է մեզ համար այս փոքր հանրապետությունում։ Մի կողմ թողնենք նաև այն մտածումները, թե այդ մարդիկ բա ինչով են յոլա գնում, օդով են սնվում, ինչպես ժողովուրդն է ասում, ինչ են անում, իհարկե օգնության է հասնում, նորին մեծություն մեր ազգու տակի բարեկամները, ովքեր տարբեր երկրներից օգնում են իրենց ընտանիքներին։ Հարգելի բարեկամներ, տարբեր երկրներից օգնում են ընտանիքներին, որպեսզի նրանք յոլա գնան, եւ դա էլ է հաշվառված այդ ցուցանիշներում, եւ ստացվում է, որ մենք այո ունենք 30% աղքատության շեմից ցածր ազգաբնակչություն։ Գիտեք, ի վերջո այս բոլորը կարելի էլի թվեր ասել, ինձ մոտ է, ահա դուք երևի նկատում եք, կան վիճակագրություն, կա հաշվարկ եւ այլն եւ այլն, թվերը ոչինչ չեն խոսում, թվերը սոսկ հուշում են։ Եվ այդ առանց թվերի էլ մենք ձեզ հետ միասին տեսնում ենք, թե ինչպիսի իրավիճակ է մեր երկրում, տեսնում ենք վերադառնամ սկզբին, թե մեր երեխաները ինչպիսի պայմաններում են ապրում։ Վանաձորում հրաշալի նշվեց հունիսի 1-ը երեխաների պաշտպանության օրը։ Ես նայում էի այդ մարդկանց, այդ ուրախացող երեխաներին, ծնողներին, եւ ուզում էի ինքս ինձ հարցնելու պատասխանը գտնել նրանցից, ովքեր են ունևոր, ովքեր են աղքատ, ովքեր են շատ աղքատ կամ ծայրեր աղքատ, եւ թող ներվի, իմ աշխին բոլորը ծայրահեղ աղքատ են երևում, որովհետեւ բազմաթիվ ընտանիքներ փոքրիկի ձեռքից բռնած հայրը կամ մայրը
չգիտեմ, գուցե մորակույրը երեխային բերել էին եւ երեխաները ձգվում էին դեպի այն, ինչպես ասում են, բամբակե պաղպաղակը, փուչիկը, չգիտեմ ինչ, ծնողներից մեծ մասը մերժում էր երեխաներին։ Սա շատ տխուր պատկեր էր, շատ տխուր պատկեր։ Եվ ակամա ես հիշեցի երեխաների իրավունքների մասին այն օրենքը, որը ընդունվել է դեռևս 1996 թվականի մայիսի 29-ին, որ մենք պետք է երեխաների իրավունքները պաշտպանենք։ Ես չեմ ասում, թե կառավարությունը միջոցներ ունի եւ չի անում։ Այո, մեր կառավարության, մեր պետության համար այսօր ծանր օրեր են։ Ի վերջո շրջափակված ենք, ճանապարհներ չկան եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս պայմաններում փորձում ենք կոռուպցիայի դեմ պայքարել, այս պայմաններում փորձում ենք սահմանները պաշտպանել, բանակ պահել, չգիտեմ, ուրճացված թե չուրճացված պետական կառույցների աշխատողների ռոճիկ տալ, առողջապահություն, կրթություն, հազար ու մի հարց, որ իսկապես կառավարությունը չկարողանալ։ Դա մենք հասկանում ենք, բայց չենք հասկանում մի բան, որ այս բոլորի հետ շարունակվում է թալանը եւ գործնական կոռուպցիայի դեմ պայքարը 1-2 ձերբակալություններով պաշտպանության նախարարություններում, նախարարությունում, ինչպես գիտեք, եղավ վերջերս, դրանով չենք պայքարում։ Պետք է համապարփակ, կոնկրետ ծրագիր։ Վերջում ես կուզենայի ձեզ մի պատմություն պատմել։ Թերևս տխուր նոտայով սկսեցինք եւ տխուր նոտայով ավարտում ենք, բայց այնուամենայնիվ հունիսի 1-ը ուրախալի օր է եւ ես ուզում եմ մի հետաքրքիր անեկդոտ հիշել ձեզ համար վերջում։ Ասում են 1917 թվականի հոկտեմբերին կամ նոր տոմարով նոյեմբերին Սանկտ Պետերբուրգում ազնվազան տատիկը ժանյակավոր զգեստով նստած դաշնամուրի մոտ դասական երաժշտություն է նվագում եւ հանկարծ նրա ունկերը որսում են դրսից եկող բաց լուսամուտից լսվող ինչ-որ գոռում-գոչյուններ, վայրենի ձայներ, որ խանգարում են նրա նուրբ լեզվողությանը։ Հարցնում է թոռնուհուն. «Ինչ աղմուկ է դրսում, բալիկս»։ Թոռնուհին պատասխանում է, ասում է. «Հեղափոխություն է»։ Տատիկը զարմանում է, ասում է. «Ինչ են ուզում»։ Թոռնուհին ասում է. «Ուզում են, որ ոչ մի հարուստ չլինի»։ Տատիկն ավելի է զարմանում, ասում է. «Հիմարներ, պետք է հեղափոխություն անել, որ ոչ մի աղքատ չլինի»։ Մենք ձեզ հետ հեղափոխություն արեցինք հանուն դրա, այսօր անկախ, ազատ Հայաստան ունենք, ազգային պետականություն ունենք եւ այնուամենայնիվ թվում է, թե եւս մեկ հեղափոխություն է պետք սոցիալական, որպեսզի մենք ի վերջո վերջտանք այդ 1 միլիոն մարդկանց, այդ տասնյակ ու հարյուրավոր ընտանիքների ծայրահեղ աղքատությանը։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։